Հյուսիսատլանտյան դաշինքը պետք է Ռուսաստանի նկատմամբ ավելի ագրեսիվ դիրքորոշում որդեգրի չբացառելով կանխարգելիչ հարվածը, հայտարարել է ՆԱՏՕ-ի ռազմական կոմիտեի նախագահ ծովակալ Ջուզեպե Կավո Դրագոնեն։ Նա ասել է, որ դաշինքը քննարկում է Մոսկվայի հիբրիդային պատերազմին արձագանքն ուժեղացնելու հնարավորությունը։ Բարձրաստիճան զինվորականի համոզմամբ զսպել կարելի է պատասխան կանխարգելիչ հարվածի միջոցով։ Ռուսաստանի դեմ կանխարգելիչ հարվածը կարող է համարվել պաշտպանական գործողություն, բայց դա դեռևս հեռու է մեր սովորական մտածելակերպից եւ գործողությունից, ասել է Դրագոնեն։ Հունգարիայի արտգործնախարար Պետեր Սիարտոն հայտարարել է, որ Եվրոպան պատրաստվում է Ռուսաստանի հետ ռազմական բախման, որը կարող է տեղի ունենալ 2030 թվականին։ Հունգարացի նախարարի խոսքով ԵՄ ռազմավարական փաստաթղթերը սահմանում են, որ ԵՄ երկրները պետք է մարտական պատրաստվածության հասնեն մինչև 2029 թվականը։ Սա հնարավորություն կտա Եվրոպայի եւ Ռուսաստանի միջև պատերազմը սկսել 2030 թվականին։ Հունգարիայի արտաքին գործերի նախարարի խոսքով առաջիկա ժամանակահատվածում ամբողջ մայրցամաքում բռնկման վտանգ կա։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին Փարիզում քննարկումներ է անցկացրել իր ֆրանսիացի պաշտոնակից Էմանուել Մակրոնի հետ։ Մի քանի ժամ տևած հանդիպման ընթացքում կողմերը բազմաթիվ հարցեր են քննարկել, սակայն ուշադրության կենտրոնում եղել է ռուս-ուկրաինական հակամարտության ավարտն ու անվտանգության երաշխիքները։ Խաղաղությունը պետք է իսկապես հուսալի լինի, պատերազմը պետք է հնարավորինս շուտ ավարտվի։ Հիմա շատ բան կախված է ղեկավարների քայլերից, նշել է Զելենսկին։ Կամավորների կոալիցիան ավարտել է անվտանգության երաշխիքների մշակումը Ուկրաինայի համար։ Առաջիկա օրերին կարևոր բանակցություններ են նախատեսվում ամերիկացի պաշտոնյաների եւ կոալիցիայի միջև։ Միացյալ Նահանգների մասնակցությունն այդ երաշխիքներում հստակեցնելու նպատակով։ Այդ մասին էլ հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մամուլի ասուլիսում Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Զելենսկին էլ իր հերթին նշել է, որ տարածքների հարցն ամենաբարդն է։ Նա շնորհակալություն է հայտնել Միացյալ Նահանգներին եւ անձամբ Դոնալդ Թրամփին պատերազմն ավարտելու գործում ակտիվորեն ներգրավվելու համար։ Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը նախաքննություն է սկսել 2024 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին Թբիլիսիում ընդդիմության հանրահավաքները ցրելու համար Վրաստանի իրավապահ մարմինների կողմից թունավոր քիմիական նյութերի օգտագործման մասին BBC-ի հրապարակած նյութի կապակցությամբ։ Մի քանի օր առաջ BBC-ն հայտնել էր, որ իր հավաքած ապացույցները վկայում են, որ Վրաստանի կառավարությունը առաջին համաշխարհային պատերազմի քիմիական զենք է օգտագործել Թբիլիսիում ցուցարարների դեմ։ Իշխող վրացական երազանք կուսակցությունը դեկտեմբերի 1-ին հայտարարել է, որ միջազգային դատարաններում հայց կներկայացնի BBC հեռարձակող կորպորացիայի դեմ չհաստատված տեղեկատվությունը տարածելու համար, որը լուրջ վնաս է հասցնում Վրաստանի ազգային շահերին եւ հեղինակությանը։ Անցյալ շաբաթ Սինգապուրում թմրանյութերի հետ կապված հանցագործությունների համար մահապատժի է ենթարկվել 3 մարդ։ Մեկ տարվա ընթացքում երկրում մահապատիժների ընդհանուր թիվը հասել է 17-ի։ Դա ամենաբարձր ցուցանիշն է 2003 թվականից ի վեր։ ԵՄ պատվիրակությունը նաև ԵՄ անդամ պետությունների Նորվեգիայի, Շվեյցարիայի եւ Միացյալ Թագավորության դիվանագիտական առաքելությունները դատապարտել են Սինգապուրի 2 եւ Մալայզիայի 1 քաղաքացու մահապատիժը։ Սինգապուրի կառավարությունն էլ պնդել է, որ մահապատժի վերացումը կարող է հանգեցնել ավելի ծանր հետևանքների։ Նրանք այն կարծիքին են, որ թմրանյութերի ապօրինի շրջանառության համար խիստ մահապատիժը զսպող ազդեցություն ունի թմրահանցագործության վրա, ինչը լուրջ խնդիր է հարավարևելյան Ասիայի այլ երկրներում։